սիրով ուզում եք ներկայացնել հաջորդ համարը եւ պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ հարսանիքի հաջորդ օրը։ Ես արդեն տանն եմ, բարձրացեք վերև։ Փսլինգ չէ, փեսա։ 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 Ոայ։ Բամեր փեսան ինչպեսա։ Լսեք, դուք ինձ ասցիք, որ իմ հարսանիքը կկազմակերպեք նորմալ, օրիգինալ, մաչելի գներով ու նաև կվարեք։ Ես եմ ասե։ Ես եմ, ես լրիվ ախպեր։ Այո։ Ինչ է պատահել։ Իմ հարսանիքը շատ վատ անցավ։ Հարսանիքը վատ անցավ։ Շատ։ Լուրջ։ Շատ։ Որելով էս քեսից թռա իմ օրև։ Ճոգում եմ մի բան են չէր գիտես չէ։ Լսեք, ինչ եք իմ հարսանիքի տերտերը դուք։ Շուտ ես ասում։ Շուտ չեմ ասում։ Շուտ ես ասում։ Շուտ չեմ ասում։ Շուտ ես ասում, որտեղ Շուտ չեմ ասում։ Հալավ ասեն քո համար ինչ տարբերություն, նույն փողով ես ավելի շատ հարց եմ տվել, քան տերտերը պիտի տար։ Հլի դու որ ասիր ես տեր եմ, է՞։ Քեզից հետո գիտես քանի հոգի ասա տեր եմ, որ այդ աղջիկը մենակ չմնա դու ստե չլնես։ Դա ինչի աղջկան հարցրեցիք դու ստրիմ կույսես։ Դե դու փուշկերես մալի դեմքով կայնացեր, ասի պայման չես լինի։ Չէ, ես ամեն ինչ ֆայմել եի։ Հա, որովհետև եթե էլի կաշկաշներ կա, բան դու իմացի ասենք շախ շաշած, է, ջան։ Խոսքի ասենք են որ ասում են արսին կողքի սենյակը հագցնում են, բան։ Չկա այնպես բան, ինչ ջան։ Ես անձամ գնացել եմ սենյակ, ախպեր ջան, իր անգերույներն են մենակ եղը, ինքը մեջտեղը տգլոր կայնած։ Քոս տգլոր կայնած։ Լերի տգլոր ապա։ Լերի բայց իմացի մոմենտ չի ասենք ընկերուների մեջ տեղը դա արժ չի։ Թեմա չկա։ Բա հարցի տանից որ դուրս են գալիս, ինչի հարցի աղբորը զենքով կրակեցիք ոտին։ Բա դու խաբար չէ, ղար ընկեր ինչ եղա։ Արա բա աղբեր ջան, հարցին անում եմ տնիցս աղբերը թերով ապե։ Դուրը փորս ասում կողի պատինա մտում, արա ընկեր, այս աղջկան քաշում եմ միան։ Ջոկերից սրան երկու հատ ոչմ գողում եմ աղբեր, այս աղջկան փրկում եմ, բան։ Հասի վնգեր, թե չէ չեր ասում քեզի, գիտես, չէ հարսի ինչքան է լացը, այլ ասում քուրի ջան, ինձի բան չեղի, հանգստացի այս հարկը։ Բա հարսանիքի ժամանակ, որ կռիվ եղավ, դուք ինչ եք խառնվել ու կողքից խփում։ Ախպեր, ոչմ նեմ այդ երկար մազերով գյադակար, այդի դեմից ենձի չէր դզում։ Այդ մարքուրս էր։ Անգեր ջան, հազար կքանստաս ներեգություն, աղբեր ես։ Ու այդ ներեգությունները, աղբեր ջան, խնդրում եմ իմ կողմից փոխանցի աղբեր ջան, այդ գյադուն։ Անպայման։ Ազապին ինչի չրփեցիք։ Դա ազապ չէ, դա ազապ ոչնի էր, անգեր։ Այսինքն։ Այսինքն, ինչքան ձերս տարա հարտակրոջը բդեմ ձերընդե էր, անգեր։ Մենք պայմանավորվել ենք, որ իմ հարսանիքի երրորդ բլյուդը լինելու է իշխան։ Թե գուպի։ Չէ, իշխան։ Թե գուպի։ Չէ, իշխան։ Թե գուպի։ Լավ, թե կուս գուպի։ Քի գուպի չկար սեղաններին։ Որելով գուպին ով ա դնում սեղանի վրա։ Որելով արա, անգեր ջան։ Ես բաբշե ժողել եմ, քո ստիլը հենց լոխի մեջ է, էլի ոնց, հա։ Քայլերը դեպի լաշարը, հա։
մտածի աշտիկը ապա մի օր ալում է դիտի հիշում դես բան մի աշտիկ։ Իսկ իմ հարսանիքի տարոսիկները բերդից ուղարկած փոքր խմորից խաչեր։ Կարո՞ղ եմ ասել սխեր հարսը բուկետի տեղը լիմոն կա շպրտում։ Հա, ինչեր հարսը բուկետի տեղը լիմոն կա շպրտում։ Որտեղ բուկետը մի օքի է կարում բռնի, իսկ լիմոնքեն կապ չունի ով է բռնում, սաղին է ասնում է։ Բա հարսի պարը ինչ է սոտվիով նկարում։ Հարսի պարը ախպես սոտվիով նկարում է, որ մանտաժով պլավնի կպնի առաջի գիշերված կրիտի կամերային։ Պարզը, ես մեր պայմանավորված գումարի երկրորդ կեսը ձեզ չեմ վճարում։ Ոչ ես տալի։ Տենց իմ հարսանիքը շատ վատ անցավ։ Հա մի դունգեր ջան, թող այդ տեստը քեզ մնա։ Ես կի բաբշե դունջի չես տենա սանից հետո, ու եթե ես հարսանիք վալյուս կենեմ դու չգաս այդ։ Ոչ թե մի հատ հարստամ, էլի մինչև գնաս։ Կարմիր խնձոր եղավ։ Չէ, իհարկե։ Չէ՞ եղավ։ Չէ։ Էդուլ, արա ասում եմ հետ ենի արա, ասում եմ։